Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Բագրատ Եսայանին։ Պարոն Եսայան, շնորհակալություն ես հյուրընկալվելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Ալեն Սիմոնյանի մասնակցության Բաղմակահարույց տեսանյութի հրապարակումից հետո տեղեկություններ հայտնվեցին, որ հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդ անդամներն էին այդ տեսանյութի հեղինակները, նրանք էին գաղտնի տեսանկարահանել, զրույցի բռնվել Ալեն Սիմոնյանի հետ և արդյունքում համացանցում տեղադրել, տարածել այդ տեսանյութը։ Պարոն Եսայան, ինչպես եք մեկնաբանում այս տեղեկությունները, արդյոք կուսակցությունը տեղյակ է եղել, թե սա եղել է զուտ երիտասարդ դաշնակցականների նախաձեռնությունը, հա, ինքնագործունեության արդյունք։ Ճիշտ, ես չգիտեմ ով է նախաձեռնել տեսանկարահանումը, արդյոք դա եղել է գաղտնի, որովհետև բավականին դժվար է ընդամենը կես մետր, մեկ մետր հեռավորությունից նկարահանել մարդու, որը տեղյակ չլինի, որ իրեն նկարահանում են։ Սա առաջինը, երկրորդը էական չի, ով է նկարահանողը, դաշնակցական է երիտասարդը, թե դաշնակցական չի, երիտասարդ է, թե մեծահասակ մարդ է։ Էականը տեսանյութի բովանդակությունն է, որը անճարակ ձևով փորձեց այդ անձնավորությունը որակել որպես մոնտաժված, ես չեմ հասկանում ինչն է մոնտաժված այնտեղ, ձայնն է մոնտաժված, ինքն է մոնտաժված, իր մտքերն են մոնտաժված, չգիտեմ ինչն է մոնտաժված, մի բան կարող եմ հստակ ասել, որ այս տեսանյութով բացահայտվում է այս իշխանություն կոչվող խմբակի բարոյազրկման վերջին մակարդակը, այսինքն իրենք որևէ բանի առաջ կանգ չեն առնում, երբ որ պետք է իրենք շահարկում են գերիների թեման, անհետ կորացների թեման, ընդամենը երկու օր առաջ տեսանք, որ անհետ կորացներից մեկի ազգականը, որը անցյալ տարի կամ այս տարի հանդես էր գալիս անդիմության դեմ ասելով, որ անդիմությունը իր ցույցերով խանգարում է գերիների և անհետ կորացների որոնմանը գերիների վերադարձին, բաց տեքստով ասաց, որ այդ մասին իրեն ասել են իշխանությունները, որոնք ասել են, որ անդիմության ցույցերի պատճառով, որ ձեր երեխաներին մենք չենք կարողանում գտնենք կամ չենք կարողանում ետ բերենք Բաքվից։ Ընդհանրապես նախընտրական շրջանում այդ անձնավորությունը, որը զբաղեցնում է վարչապետի պաշտոնը և իր այդ խմբակի առաջնորդն է գաղափարական, եթե կամ անգաղափարակ խմբակի առաջնորդն է, հայտարարում էր, որ Բաքվի բանտում մեր գերիները պայքարում են Հայաստանի ինքնիշխանության համար, նրանք հերոսներ են և նրանք երկու ամիս էլ կսպասեն մինչև իրենց վերադարձը, հունիսից անցել է արդեն 5 ամիս մոտավորապես, այդ երիտասարդները չեն վերադարձել, երկու ամիս չէ, շատ ավելի դաժան պայմաններում, հիշենք նրանց թիմակիցներից մեկի եւս մեկ ուսապարկի, հա, այսպես ասենք, բնորոշումը, որ նրանք շատ լավ են ապրում են Բաքվի բանտերում, շատ ավելի լավ են ապրում, քան այստեղ էին ապրում, եւ դրանից հետո մենք խոշտանգումների եւ կտանքների վկայությունների մասին իմացանք, ուրեմն այս բարոյազուրկները ընդհանրապես որևէ սահման իրենց համար չկա, իրենք սուտը սատի վրա են ասում, իրենք այս պահին իրենց ինչպես պետք է, այնպես էլ բնութագրում են, ուրեմն այդ անձնավորության, որի խոսքից, այսպես ասենք, խոսքը տեսանկարահանվել է, ես որևէ այլ սպասելիք էլ չունեմ։ Պարոն Եսայան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ մի քիչ դժվար է, հա, 1-1.5 մետր հեռավորության վրա գաղտնի տեսանկարահանումը իրականացնել հեռախոսով։ Ակնարկում եք, որ Ալեն Սիմոնյանն իմացել է, որ իրեն նկարահանում են։ Դե, եթե այդքան հիմար է շատ կներեք արտահայտության համար, որ չի տեսնում, որ 1.5 մետրից ինչ որ մի գործիկ կամ պիջակի վրա է դրված, որ շատ նման է, ասենք, նկարահանող սարքի կամ ինչ որ մի ձև, ուրեմն, բայց էականը գաղտնի կամ ոչ գաղտնի չի, նորից եմ ասում, մարդը անկեղծորեն արտահայտում է իր դիրքորոշումը, որը ընդամենը մի քանի օր առաջ էլ իր անգաղափար առաջնորդն էր, հա, անհավասարակշիռ առաջնորդն էր ասել, որի համար մի քանի ամիս առաջ այս երեխաները հերոսներ էին Հայաստանի ինքնիշխանության համար պայքարող, իսկ մի քանի ամիս հետո արդեն քրեական գործեր հարուցելու կամ ապագա անբաստանյալի կարգավիճակում էր տեսնում և պետք է հետաքննություն իրականացվի, թե ինչպես են նրանք դեռ գերի հանձնվել։
Այսինքն բացարձակապես բարոյական որևէ չափանիշ, որևէ սկզբունք, որևէ նույնիսկ մարդկային նկարագրի նշույլ սրանց մեջ չկա, սրանք պատրաստ են մարդուն, որ իրենց համար գերագույն արժեք էին հայտարարում, չէ՞, մարդն է գերագույն արժեքը, իրենք են տերը իրենց երկրի, ամեն քաղաքացին վարչապետը եւ այլն եւ այլն, նման տխմար հայտարարություններով այս ժողովրդի ուղեղը լվացին եւ հիմա պարզվում է, որ նրանք իրենց համար ուղակի գոյություն չունեն, այդ մի քանի տասնյակ կամ 100 երեխաները, որ Բաքվում են գտնում, իրենց համար այլևս մարդ չեն, նրանք այլևս գոյություն չունեն։ Պարոն Եսայան, այդ տեսանյութի տարածումից հետո ասկային ժողովում ծեծ կրտուք եղավ իշխանական պատգամավորների եւ դաշնակցական 3 երիտասարդի միջեւ, ովքեր պատգամավորի օգնական են աշխատում ազգային ժողովում, նրանց հրավիրել են պատգամավորներից մեկի սենյակ, որտեղ նրանց սպասել են մոտավորապես, հա, ինչպես տարբեր տեղեկատվական աղբյուրներում են նշվում, 20 իշխանական պատգամավոր իրենց օգնականների հետ։ Ինչ չի եղել։ Խնդրում եմ ձեր տեսլականը, հա, ներկայացրեք, որտեղ տարբեր վերսիաներ են պատմում։ Վերսիաներ չկան, հենց տղաների հետ զրուցել ենք, ինչպես է եղել դեպքը։ Միջանցքով քայլելուց ազատություն ռադիոկայանի նախկին աշխատակից ազատ խոսքի ջատագով Սիսակ Գաբրիելյանը արայով ինչ որ բան է հնչեցրել, տղաները նայել են իրար, տեսել են 4 հոգի են ընդամենը միջանցքում, 2 պատգամավոր եւ իրենք, հարցրել են արայով ում հետ էս խոսում, ասել է դու մենք մեզ արա ենք ասում ստեղ, ասել է եթե դուք ձեզ արա եք ասում, իրար արա ասելով ման եկեք, բայց մեզ չփորձեք արայով դիմել։ Այդպես արդեն գնացել են։ Դրանից հետո ինչ որ մեկի խորհրդական կամ օգնական տղաներից մեկին հետ խոսել է միջանցքում, ասել է հարթենք լավ այս միջադեպը, երիտասարդը բնականաբար ասել է հա մենք որևէ բան պրովոկացիայի չենք գնում, խնդրում ենք նաև ձեր կողմից պրովոկացիա չլինի։ Այդ երիտասարդները արդեն դուրս են եկել ազգային ժողովից 2 հոգի։ Մյուս երիտասարդին նույն տղան Ռուբեն Ռուբինյանի, չգիտեմ ինչը, հրավիրել է նորից խոսելու այդ մասին եւ խնդրել է, որ հրավիրի նաեւ Գերասիմին, ասելով, որ մի անգամ էլ խոսենք եւ հարթենք սենյակում։ Տղաները արդեն դուրս եկած են եղել ազգային ժողովից, 2 օգնականները վերադարձել են։ Նրանք վերադարձել են ազգային ժողով, երբ որ մտել են սենյակում, եղել են 3-4 հոգի նրանց օգնականները եւ սրանք նորից պրովոկացիա, այսինքն ագրեսիվ ոճով, երբ որ սկսել են խոսել, տղաները ասել են, գիտեք, էսի ազգային ժողովի շենքում խոսվելիք հարց չի, եթե ուզում եք պարզաբանում լրացուցիչ այդ բարձր տոների վրա, կարող ենք շենքից դուրս գալ պարզաբանել։ Եվ երբ որ փորձել են սենյակի դուռը բացել եւ դուրս գալ, դրսից արդեն 20 հոգի, 30 հոգի պատգամավոր եւ ոչ պատգամավոր արդեն սպասելիս են եղել միջանցքում, որպեսզի ներխուժեն սենյակ, շատ կարճ ատևել սենյակ մտնել եւ դուրս գալ։ Համ չեն հասցրել այդ ծուղակը մտնել եւ սենյակում, որտեղ կամերաներ չկան, այդ ծեծ կրտուքը սարքել, միջանցքում այդ ամեն ինչ է եղել։ Կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը արդեն տեսագրությունները արգրաված կլինի, այնտեղ կարծում եմ ամեն ինչ բաց երևում է, ով է հարվածել, ինչպես է հարվածել, եղել է ծեծ կրտուք։ Անուններ կնշեք այդ 20-30 պատգամավորների։ Ես անունները չգիտեմ, այն 3 անունները գիտեմ, որոնց նկարները Facebook-ում պատրաստվում են։ Իսկ դուք չեն պատմել, ովքեր են եղել այդ 20-ը։ Իրենք այդ, գիտեք, նախ իրենք այդ դրանց չեն ճանաչում, դեմքով նույնիսկ չեն ճանաչում, ֆիքսել են այդ 1-2-3 հոգուն, որոշները չեն էլ հիշում ովքեր են, դիմացը այնքան շատ են եղել, որ չեն էլ ֆիքսել, ուղղակի այդ 3-ն են ֆիքսվել իրենց մոտ, բայց կարծում եմ տեսա ձայնագրությունը հստակ կլինի, թե ովքեր են եղել այդ պրովոկացիայի իրական հեղինակները, այն որ երկրի թիվ 1 աներձակը եղել է նրանց մեջ, դա նա սովորություն ունի նման պատմությունների մեջ իր դեմքին ոտքով հարված ուտելու, չեմ անում, նման էպիզոդ գրանցվել է այս վիճաբանության ժամանակ, այս վիճաբանության չէ, նախորդի ժամանակ, երբ որ նույն ոհմակով, նույն կազմով այդ 3-ը իմիջալոց ֆիքսված են ամենտեղ, ու նկատի ունեք անուններով կնշեք աներձակին,
հրաչա կարծեմ անունը, այդ Սիսակին, Սիսակ Ապրիլյանը, Սիսակը եւ այն բանը, ուսապարկը, չեմ հիշում դրա անունը, նույնիսկ չեմ էլ հիշում։ Շրջանառվում էր Վահագն Ալեքսյանը։ Չափսերով առանձնանում դա ընդամենը։ Չգիտեմ, իսկապես չգիտեմ, այս երեքն են հիմնականում շրջանառվել։ Պարոն Եսայան, մտավախություն չունեք, որ երեք երիտասարդներին կարող են կալանավորել, որովհետև արդեն մամուլում տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ Գերասիմ անունով դաշնակցական, հա, երիտասարդին կալանավորելու հրաման է իջեցված, նա նաև անցնում է Արարատ Միրզոյանի դեմ մահապորձի գործով որպես կասկածյալ։ Նայեք, Արարատ Միրզոյանի, չգիտեմ ինչպես է բնութագրվել դա, հեղաշարժման կամ բռնի իշխանության զավթման փորձ, նախաքննությանը մի քիչ տեղյակ եմ, այն ժամին, երբ որ փորձ են արել, բազմիցս փորձ են արել Գերասիմ Վարդանյանին տանել կալանքի, բայց չի հաջողվում, որովհետև իսկապես այդ երիտասարդի գործողություններում հանցակազմ չկա, եւ այն ժամը, որի ժամանակ, հա, նշվում էր, որ Գերասիմ Վարդանյանը եղել է Արարատ Միրզոյանին ծեծողների թվում, այդ ժամին մենք հանել ենք տեսաձայնագրությունը դաշնակցության Գերագույն Մարմնի գրասենյակի, որի միջանցքում հստակ երևում է Գերասիմ Վարդանյանը։ Այսինքն այս ապուշ մեղադրանքի փորձերը, այս զրպարտության փորձերը, իմիջիայլոց զրպարտություն, որ ասում եմ, ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալը, չգիտեմ նախկինա թե ներկա, սրանց նախկինն ու ներկան չի էլ ջոկվում արդեն, որովհետև ինչքան ներկա են, այնքան էլ արդեն նախկին են։ Ցուցմունք հետը տվել, թե Գերասիմին տեսել է դեպքի վայրում։ Ուրեմն սուտ ցուցմունք տալու համար այս անձը հաջորդ իշխանության ժամանակ վստահ կալանավորվելու է, որովհետև չեմ իմանում, ճիշտ ասած, աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ կամ ներկա տեղակալ, կամ երկու տեղակալ, չգիտեմ, այդ ժամանակ նոր ազգային ժողովը չէր, աշխատակազմի ղեկավար չէր փոխվել, չգիտեմ ինչ որ է, բայց քրեական գործում հստակ անունը կա, որը ասում է, այս ժամին ես Գերասիմ Վարդանյանին տեսել եմ Արարատ Միրզոյանին ծեծելուց, այդ ժամին հանել ենք մենք տեսագրությունը, Վարդյանով Գերասիմ Վարդանյանը երևում է դաշնակցության Գերագույն Մարմնի գրասենյակում, այն տվյալ մարդը սուտ մատնություն արել եւ դատվելու է դրա համար, ինչպես նրանց թիմից շատերը, այնպես որ որևէ մեկը հիմա եթե փորձում է Գերասիմ Վարդանյանին տանի կալանքի, էլի եմ ասում, ես չեմ ուզում իհարկե մտնել նախաքննության ընթացքի մեջ, երիտասարդներին կանչել են երեք ազգային անվտանգության ծառայություն, տեղյակ եմ, թե Գերասիմ Վարդանյանը ինչպես է բնութագրել ազգային անվտանգության ծառայությանը, որի աշխատակիցները իմիջիայլոց, որ լցված են միջանցքում, ուղղակի փորձել են փակել, ապահովել այդ պրովոկացիայի մինչև վերջ հասցնելը։ Իհարկե 20 հոգով չեն կարողացել այդ երեքին, չեն կարողացել իրենց նպատակին հասնել, ինչքան խփել են երկու, այդքան հարված ստացել են։ Ուզում եք ասել 3 հոգով կարողացել են ոչ միայն դիմագրավել, այլև լավ պատասխան հասցնել 20 հոգուն եւ դժվարա 3 հոգուն 20 շակալով 3 հոգուն ծեծելը շատ դժվար է։ Ինչով եք պայմանավորում։ Գիտեք, երբ որ երիտասարդները ոչ մի բանից չեն վախենում, երբ որ նրանք եղել են պատերազմի դաշտում, բոլոր երեքն էլ պատերազմի մասնակից են, երկուսը պատերազմի մասնակից են, եւ նրանք, ինչպես Տարոն Ղազարյան գրեց, վերջին անգամ Թուրքի դեմ կռվել էր 44-օրյա պատերազմի ժամանակ, եւ նախորդ դեպքն էլ գրանցվեց 3-ի առաջ։ Ուրեմն շատ դժվար է այդ ոգին ունեցող տղաներին ծեծել նույնիսկ, հասկանում եք, իսկ նրանք, երբ որ 20 հոգով հարձակվում են, 20 հոգով փորձում են հարվածել, հարվածների քանակը իհարկե սահմանափակվում է, պարզ տարածության սահմանափակ լինելու, եւ առաջին շարքում հայտնված աներձակը բնականաբար եւ ետևից է հարվածներ կերել, իր թիմակիցներից, այսպես ասենք, եւ դիմացից է հարվածներ կերել, եւ վստահեցնում եմ, որ իրենց նպատակին չեն հասել, եթե նրանց նպատակներ խեղճացնել ինչ որ մեկին, իրենք շան քոթակ կերածի նման երեք արդեն վիդեոկամերաների առաջ չկմեղանում էին։ Դուք սա ասում եք երեք երիտասարդների պատմածներ մեջ բերելով, թե տեսել եք այդ տեսակը։ Ես տեսել եմ նաև չկմեղանալը հայտնի աներձակի։ Չկմեղանալը մի փոքր կնկարագրեք, որտեղ բոլորին հետաքրքիր է։ Որովհետև նա ասում էր, չէ, ես այդպիսի բան չի եղել,
մենք չենք պլանավորել էսպիսի բան, սա ուղակի ստացվել է եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե ստորության գագաթնակետը դու 20 հոգի հավաքում ես, այդ գյադա։ Որովհետեւ գյադայից բացի, լակոտից բացի այլ բնորոշում փողոցի չի լինում։ Իմ երիտասարդ տարիներին, երբ որ կռիվ էր լինում, առանձնանում էին մի հոգին, մի հոգու դեմ, երկու հոգին, երկու հոգու կամ համադրելի, ոչ թե ծուղակն էին քցում, մարդուն տանում էին մի տեղ և փորձում էին 20-25 հոգով հարցակվել ու ծեծը։ Ուզում եք ասել, որ ԿՊ-ի պատգամավորները չեն կարողացրել կոորդինացնել իրենց գործողությունները կռվի ժամանակ, որ միմյանց հարվածները հասցրեն։ Հա, միայն Հրաչ Հակոբյանն է դժել, թե այլ կուսակիցները։ Գիտեք, շատ չծանրանանք այս ծեծի կադրի վրա, որովհետև ծեծը կերել է Հրաչը և հետևից և դիմացից։ Ինձ ամենայն դեպս տենց են նկարագրել, որ շատ ողբալի վիճակում է տվյալ անձնավորությունը գտնվել։ Որտեղ երբ որ հետևից իր թիմակիցները փորձում են նեղ դռնից ներս մտնել եւ դիմացից ընդամենը մեկը փորձում է դուրս գալ այդ ծուղակից, սենյակից, Գերասիմ Վարդանյանը առաջին շարքում, երբ որ աներձակն է եւ այդ բանը իրենց քանակից ոգևորված, հա, այդ շնագայլերը փորձում են իբր հարված են երևի աներձակին էլ դուր գալու համար, տես, մենք եկանք, խփեցինք, թասիբիտ կանգնեցինք, հարվածների մեծ մասը հենց իջելա Հրաչյա այդ աներձակի գլխին եւ ինքը հայտնվել է գետնին, ես ինչքան գիտեմ, այսինքն փակենք այս թեման, նախաթենություն ա գնում, կարծում եմ իրենք իրենց լարած ծուղակն են ընկել եւ վստահեցնում եմ, որ նախաքնությունով, այս նախաքնությունով, իրենց իշխանության տարիների նախաքնությունով ամեն ինչ չի ավարտվելու։ Պարոն Եսայան, որպեսզի բոլորի համար հասկանալի դառնա, արդյոք այստեղ վրեժխնդրության հավորոշակի տար չեք տեսնում տեսանյութի հետ կապված, ինչու՞։ Եթե հիշենք Կիպրոսում Ալեն Սիմոնյանի այցը, ՀՅԴ մի շարք անդամներ, հա, 4-5 հոգի բողոքի ակցիա էին յուրօրինակ կազմակերպել այն հյուրանոցի դիմաց, որտեղ որ հանգրվանել էր Ալեն Սիմոնյանը։ Դրանից հետո ազգային ժողովում Հայաստան Դաշինքի դաշնակցական պատգամավորների ուղղությամբ ԿՊ-ի որոշ պատգամավորներ շփրտեցին։ Հիմա տեսանյութը հրապարակվեց, տեղեկություններ եղան, որ այնուամենայնիվ դաշնակցական երիտասարդները նկարահանել, ու այս ծայց կրտուքը եղավ։ Երբ որ շղթայական այս, հա, կոմպոնենտները միացում են իրար, վրեժխնդրության տար չի։ Ես իհարկե տեսնում եմ նման բան, որ կա ոչ թե վրեժխնդրություն, այլ հիմնական թեմայից, շատ խորը թեմայից, գերիների թեմայից հասարակության ուշադրությանը շեղելու փորձ իհարկե եղել է։ Այդտեղ այդ ազգային ժողովի միջանցքներում բազմաթիվ անգամներ է, որ իշխանական պատգամավորները հանդիպում են ընդդիմության պատգամավորներին, իշխանական պատգամավորների օգնականները հանդիպում են ընդդիմության պատգամավորների օգնականներին, եւ մինչեւ 3-ի առաջորդը կարծես նման անբարոյական վարկագից իշխանական պատգամավորների կողմից չէր եղել։ Սա կարծում եմ իսկապես ոչ թե վրեժխնդրության, այլ օրվա կարևորագույն թեմայից, իրենց անբարոյականությունը ապացուցող տեսանյութից ուշադրությունը շեղելու փորձ էր, անհաջող փորձ, որովհետև այդ թեմայից շեղել հնարավոր չի, որովհետև մի քանի 100 հայ երիտասարդ գտնվում են Բաքվի բանտերում անմարդկային տարբեր տվյալներով, մինչև 200 երիտասարդներ դեռևս գտնվում են գերության մեջ, ուրեմն եւ գտնվում են անմարդկային պայմաններում, եւ դատապարտվել են արդեն ադրբեջանական դատարանների կողմից։ Ուրեմն իշխանությունը գլխավոր հողատուն ու դավաճանը, որը պայմանավորված, դավաճանված պատերազմ սկսեց, այսպես ասենք, սանձազերծեց, հնարավորություն տվեց, որ Ադրբեջանը սանձազերծի Հայաստանի դեմ եւ տարավ նպատակային պարտության Հայաստանի Հանրապետությունը, փորձելու է ամեն կերպ շեղել ուշադրությունը այս հարցից, բայց դա դրան չի հաջողվելու եւ նա պատասխան է տալու։ Այդ անձնավորությունը երկրորդ անգամ խախտում է նոյեմբերի 9-ի խայտառակ համաձայնագրի համապատասխան կետերը։ Առաջին անգամ խախտել է, երբ որ դավաճանական հրաման է տվել գրաված դիրքերից հայկական զորքերի հետ քաշման,
որի արդյունքում այսօր ադրբեջանցի զինվորները կանգնած են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, երկրորդ անգամ խախտում է հայ գերիների վերադարձը ապահովելու իր պարտավորությունը։ Իր պարտավորությունն է դա, որովհետև ինքն է ստորագրել այդ թուղթը։ Պարոն, ես այն անդրադառնանք խորհրդարանական գործունեությանը։ Տեսեք, Հայաստան Դաշինքը բոյկոտել է միջազգային կառույցներում իր մասնակցությունը աշխատանքը։ Ինչպես է գնահատում այս քայլը։ Լավ, իշխանության հետ հակամարտության մեջ եք, դա հասկանալի է, սակայն միջազգային կառույցներում այժմ մենք խնդիր ունենք ներկայանալու, մեր խնդիրները ներկայացնելու, առանց այդ էլ միջազգային քաղաքականության մեջ պարտված կողմին ոչ ոք չի սիրում, միշտ մեղավորը եւ թույլը պարտված կողմն է։ Այս քայլը արդյոք հարված չէր մեզ։ Ում մեզ։ Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության, նայեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունը այսօր չունի ընդդիմության կարիք։ Նա բարեհաջող, շատ գոհունակ դեմքով, որովհետև երբ որ հիշում ես ազգային ժողովի առաջին դեմքի, այսպես ասենք, արտահայտությունը, ինչպես է նա ներկայանում միջազգային անցյալներում, թվում է, թե նա ամենահաղթած երկրի ղեկավարներից մեկն է։ Ուրեմն պատվիրակությունները ձևավորում է այդ անձնավորությունը, եւ պատվիրակությունների կազմում ընդգրկում փորձ է անում ընդգրկել ընդդիմությունից մեկ կամ երկու անձ այն տեղերում, որտեղ ընդդիմությունը պետք է իսկապես ներկայացված լինի, այն անձիկ ընդդիմության պատգամավորները, որոնք պետք է մաս են կազմում այդ պատվիրակությունների, օրինակ Արմեն Գևորգյանը, օրինակ Իշխան Սաղաթելյանը։ Այս մարդկանց նկատմամբ կան հարուցված քրեական գործեր։ Միջալոց Իշխան Սաղաթելյանի նկատմամբ քրեական գործը հարուցվել է մոտ 1 տարի առաջ։ 1 տարի քնչական որևէ գործողություն չի կատարվել։ Մարդուն ուղակի քրեական գործը հարուցել են, ոչ մի գործողություն չկա, բայց ելքի թույլտվությունը փակված է, մարդը իրավունք չունի երկրից դուրս գալ։ Դե ասում են, դե ինչ անենք։ Մենք չենք խառնվում իրավական հարցերին։ Բայց մենք գիտենք, չէ՞, ինչպես չեն խառնվում։ Ինչպես են նրանց սասուններն ու տարբեր սասունները զանգում դատավորների եւ փորձում ստանալ կալանքի սանկցիաներ կամ քրեական գործեր։ Միջալոց այդպես մի քրեական գործով էլ ես եմ անցնում, շատ հետաքրքիր քրեական գործով։ Ուրեմն այս քրեական գործերը առիթ են ասելու, որ մենք ամենաժողովրդավարն ենք, որովհետեւ չենք միջամտում իրավապահ համակարգի գործունեությանը։ Բայց արդյունքում ընդդիմությունը զրկվում է երկրից դուրս գալու հնարավորությունից։ Ես օրինակը կարող եմ բերել։ Իշխան Սաղաթելյանը ուներ պաշտոնական հրավեր Ռուսաստանում իշխող կուսակցության կողմից Մոսկվա այցելության։ Պաշտոնական այց, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Եվ ինչ որ քննիչ նամակ է գրում, ասում է, Իշխան Սաղաթելյանի վարքագիծը ինձ վստահություն չի ներշնչում, հասկանում եք ուր ենք հասել։ Ժողովրդավարության անվան տակ ընդդիմության ձայնը փորձում են իսպառ կտրել։ Եվ հիմա ես զարմանում եմ, որ ինչ որ մարդիկ զարմանում են, որ ընդդիմությունը ասում եք, գիտեք ինչ կա, դուք չփորձեք թատրոն սարքել, թե իբր դուք ամենաժողովրդավարն եք, ժողովրդավարության բաստիոն եք, եւ բոլոր հնարավորությունը կան ընդդիմության գործունեության համար, ընդդիմությունն էլ չի օգտվում այդ գործիքից։ Մենք հայտարարել ենք, որ այդ գործիքից, գործիքակազմից ամբողջությամբ օգտվելու ենք, բայց նաև գիտակցում ենք, որ մենք չպետքա շիրմա դառնանք սրանց այլանդակ երեսը ինչ որ ձևով պարզանելու համար։ Չեն անում, փակել են անդիմադիր պատգամավորներից, օրինակ 29 հոգուց ապորինի, բացարձակ ապորինի ընդհացակարգի բացարձակ չհետևելով 3 հոգի այսօր կալանքի տակ են։ Ինչ աչք փակենք դրա առաջ, կամ մնացած 26-ից կարծեմ 7-8-ի նկատմամբ կան հարուցված քրեական գործեր եւ նրանց դուրս գալու թույլտվությունը փակ է։ Ինչ աչք փակենք, ասենք, չէ, լավ, ժողովրդավարին մենք գնանք դրսում պաշտպանենք, չէ, չենք անելու։ Չենք անելու, ավելին հարվածելու ենք եւ դրսում, բացահայտելով սրանց այլանդակ դեմքը, որ սրանք ժողովրդավարության հետ որևէ առնչություն չունեն։ Սրանք ժողովրդավարություն բառը ուղղակի պուճուր ժամանակ երևի լսել են ինչ-որ տեղից։ Բայց մեծանալով ամենաայլանդակ, ամենաբռնատիրական վարքագծի հետևորդներ են դարձել։ Մինչև 18 թիվը սրանք ասում էին, մենք
Մարդ արժեքով են գալիս, ժողովրդավարության արժեքներով են գալիս։ Հələ տեսեք ինչ են արել։ Հələ տեսեք տարբեր համակարգերում ուր են հասցրել այդ ժողովրդավարություն ասվածը։ Անդրադառնանք թիմ ընտրություններին։ Անդրադառնանք։ Ձեր խորհրդարանական, ձեր չէ ավելի ճիշտ հաստատաշինքի դաշնակցական ձեր պատգամավորների գործընկեր Վահագն Ալեքսանյանը երկու անգամ թե երեք անգամ ձեզ է անդրադարձել Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, որ թիմ ընտրությունները։ Գիտեք, այդ կերպարին եկեք չանդրադառնանք։ Իրա ասացին հղում մի արեք, դուք տվեք հարց։ Որտեղ ես չեմ պատրաստվում այդ զանգվածի արտաբերած բարբաջանքներին պատասխանել կամ մեկնաբանել։ Դուք խնդրում եմ ձեր կողմից հարց տվեք, ոչ թե նրան հղում անել։ Պարոն Եսեն, Հայ Հեղափոխական Դաշնակցությունը հանդիսանում է ամենահին եւ ամենակարծած քաղաքական կուսակցությունը այսօր մեր քաղաքական դաշտում։ Դիմ ընտրությունների արդյունքները ինչպես կգնահատեք, արդյոք գոհացուցիչ է ինձ համար այն արդյունքները, որ կա։ Նայեք, իհարկե, եթե մենք ապրեինք ժողովրդավարական հասարակության մեջ, իհարկե գոհացուցիչ չէին լինի։ Բայց ցավոք սրտի, այս իշխանություն կոչվող խմբակը ամենաայլանդակ ձևով զավթելով իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում, հիմա հետևողական քայլեր է անում իշխանության բոլոր ճյուղերը իր տակ հավաքելու կամ տարբեր կողմերից բռնազավթելու։ Հստակ է, որ նրանք բռնազավթեցին նաև օրենսդիր իշխանությունը եւ մցրեցին գործադիր իշխանության տակ։ Այսօր դուք չեք տեսնի այդ ուսապարկ կոչվողները, որովե ինքնուրույն հնչյուն արտաբեր են խորհրդարանում։ Նրանք պատրաստ են ծապ տալ ցանկացած ապուշության, որ իրենց առաջնորդը, հա, ասենց ասենք, Կարտաբերի ազգային ժողովում կամ ցանկացած սուտ, որը ընդհանրապես բռնել է այդ սուտը 3 վայրկյանի տարբերությունը։ Այսօր YouTube կա, որտեղ բոլոր ելույթները եւ բոլոր արտահայտությունները պահպանվում են։ Ուրեմն մարդը ընդհանրապես մի ամիս առաջ կամ երկու ամիս առաջ ասում է, որ մենք բանավոր պայմանավորվածությամբ մեր զորքերը հետ ենք քաշել։ 3 հարց ու պատասխանի ժամանակ ասում է, որ մենք բանավոր պայմանավորվածություններով չենք աշխատել։ Այսինքն այդ էլ ի՞նչ ասես, նման ստախոս, նման կեղծարար, մանիպուլյատոր մարդուն, էլ ի՞նչ ասես։ Հիմա, գալով թիմ ընտրություններին, սրանք 18 թվականից հետո, խախտելով բոլոր օրենքները, սահմանադրությունը, տեղական ինքնակառավարման մասին միջազգային բոլոր կոնվենցիաները, որոնց մենք միացել էինք, մի քանի համայնքներում առնվազն, օրինակ Ստեփանավան և Իջևան համայնքներում, ավականիների ժամկետները լրացել էին, օրենքը ասում է պետքա ավականու ժամկետը, համայնքապետի ժամկետը չլրացած ընտրություն կազմակերպեն, ամենամոտ նշանակված ընտրության օրը, մարդիկ 3 տարի ընտրություն չէին անում։ Այսինքն օրինական ավականի, օրինական համայնքապետ գոյություն չուներ։ Եվ ձգելով հասցրեցին խորհրդարանական ընտրություններին, տանելով ինչ որ տոկոսներ, հա, ես վստահ եմ կերծ տոկոսներ, վստահ եմ եւ ապացույցներ կան արդեն այս ընտրությունների արդյունքներում, թե ինչպիսի մանիպուլյացիաներ են եղել թվերի հետ, ընտրողների ընդհանուր թվի հետ ինչ մանիպուլյացիաներ են եղել, որոնք բացահայտվել են արդեն, ժամանակը կգա, մի քանի օր հետո կամփոփենք, դրանք էլ կներկայացնենք։ Վստահություն իրենք իրենց ներշնչեցին, վստահ զգացին, որ կհաղթեն նաեւ թիմ ընտրություններում, գնացին ընտրության։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունները նախ իշխանություն վերցնելուց հետո իշխանությունը բոլոր մակարդակներում, նաև տեղական մակարդակում, դպրոցների, չեմ անում, մյուս համայնքային իշխանության մակարդակում փորձում են տարածել սրանք կատարելագործված հարյուրապատկված ջանքերով բոլոր վարչական լծակները օգտագործելով, բոլոր իրավապահ մարմիններին լծելով գործի, քիչ թե շատ հեղինակություն ունեցող մարդկանց, այն քրեական գործերը, որոնց մասին ասում են, որոնք հարուցվել են հազարներով քրեական գործերը։ Իդեպ ձեր դեմ էլ է քրեական գործ հարուցած։ Իմ դեմ քրեական գործը հասել է դատարան, դրան եթե կուզեք կանրա դառնանք։ Դատական ընթացքի մեջ է հիմա։ Դատական ընթացքի մեջ է եւ շատ հետաքրքիր ընթացքի մեջ է, կասեմ ձեզ, ուղղակի շարունակելով թեման,
Նրանք փորձում են ամեն ճնշում գործադրել տեղական մակարդակում հեղինակություն քիչ թե շատ հեղինակություն ունեցող բոլոր անձանց վրա ճնշում գործադրելու համար։ Շատ մարդկանց հանեցին ցուցակներից, շատ մարդկանց թույլ չտվեցին մտնել ակտիվ պայքարի մեջ։ Եվ չնայած դրան, այս այլանդակ իրավիճակին, որ իսկապես աննախադեպ է, ես նման բան չեմ հիշում։ 36 վերջի խոշորացված համայնքներում կայացած ընտրություններից ընդամենը 15-ում նրանք կարողացան հավաքել 50 և ավել տոկոս ձայն։ Եվ ընդամենը 1-2-ում զգալի գերակշռությամբ, բայց օրինակ ասեմ, Հրազդան քաղաքում, որտեղ հաղթել է Սևակ կարծեմ, հա, Սևակ Միքայելյանը, այդ տղան բացարձակ որևէ առնչություն չունի ԿՊ-ի հետ, եթե չասեմ ավելին, որ մինչև այս ընտրությունները ԿՊ-ի թիվ 1 հակառակորդը դիտարկվում էր Սևակը։ Կարող եք նրբություններին, ասենք նախկին իրենց մարզպետի, հիմա ինչ որ նախարար այդ տղան և Սևակի հոր հակասություններին կարող եք ավելի մանրամասն ծանոթանալ հրապարակումներից։ Ուրեմն 15 համայնքներում է, որ նրանք 50 պլյուս ձայն են հավաքել, որոշ տեղերում 51-52%։ Մոտավորապես 11 համայնքում նրանք ջախջախի չպարտություն են կրել։ Ջախջախի չպարտություն են կրել։ Օրինակ կարող եմ բերել Եղեգնաձորը, Վանաձորը, Մասիսը, Ապարանը։ Շատ տեղերում անդիմությունը արդեն հայտարարել է, առաջինը Ախուրյանում դաշնակցական տեկնացուներ, որոնք երկու դաշինքներով էին ներկայացված, սա էլ մանիպուլյացիա էր, խոշորացված համայնքները մի անգամ էլ խոշորացրեցին, որպեսի դաշնակցական համայնքապետերին իրար դեմ հանեն և իրենք հաղթեն, չստացվեց։ Դաշնակցությունը ձևը գտավ և Ախուրյան համայնքում դաշնակցությունն է ղեկավարելու համայնքը խոշորացված։ Վարդենիսում, Թալինում, արդեն իսկ կան մի քանի ուրիշ տեղեր, որտեղ բանակցությունները ընթացքի մեջ են, որտեղ նրանք չեն ունենալու համայնքապետ։ Ուրեմն 11-ում առնվազն 11-ում նրանք ջախջախի չպարտություն են կրել, մի քանի համայնքներում իրավիճակը դեռևս, այսպես ասենք, որևէ մեկը բացարձակ մեծամասնություն չունի և կախված է նրանից, թե ինչպես կընթանան բանակցությունները և պարզ թվային վերջին համեմատությունը, եթե նույն 36 համայնքներում, հա, ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ընդամենը հունիսի 29-ին ընդամենը անցել է երևի 5 ամիս, հա, մասնակցել էր ազգային ժողովի ընտրություններին 581,700 մոտավորապես ընտրող, այս ընտրություններին մասնակցել է 100,000-ից ավել պակաս, 472,000, և եթե ազգային ժողովի ընտրություններում նրանք այս համայնքներում ստացել էին 60.9% ձայն, այսինքն 354,400 մոտավորապես, այսօր այս ընտրություններում նրանք այս նույն համայնքներում տարել են ընդամենը 223,670 ձայն մոտավորապես, այսինքն մասնակիցների 47.3%, իսկ եթե համեմատենք այսօրվա իրենց ձայները ազգային ժողովի ընտրությունների ժամանակ իրենց ստացած ձայների հետ, նրանք ստացել են այդ ձայների ընդամենը 38.4%, եթե միայն հաշվենք ազգային ժողովի ընտրությունների ստացած ձայներով։ Ուրեմն հսկայական այս նահանջը մոտավորապես 22% իրենց վարկանիշի անկումը ազգային ժողովի ընտրությունների հետ համեմատած, ցույց է տալիս, որ սրանք ուղղակի ազատ անկման մեջ են և գարնանը ուղղակի թողելու են և գնա։ Այնպիսի վստահությամբ ասացիք, որ գարնանը թողնելու են։ Այս դինամիկան ցույց է տալիս, որ սրանք իրենց այս վարկագծով, իրենց 200,000 դոլարանոց պատավատներով, իրենց ստերով, գերիների գոյություն չունենալով իրենց համար արդեն, իրենց այս լկտիության, որ թվում է, թե արդեն իրենք հասել են ամեն ինչի, այնինչ իրենք կանգնել են արդեն ամենաայլանդակ ձախողման եզրին։ Պարոն, ես այն վերջում կուզենայի 1-2 բառով ներկայացնեի հնարավորինս համառոտ դատական գործընթացը, որի մեջ դուք ներքաշված եք, ձեզ մեղադրում են ապրիլի 2021 թվականի ապրիլի 22-ին, այո, դատախոզության դիմաց բողոքի ակցիային մասնակցելու և Նիկոլ Փաշինյանի հասին վիրավորական արտահայտություններ հնչեցնելու մեջ։ Հիմա ինչ ընթացքը։ Վիրավորական արտահայտություն չի, բնութագրվում է որպես սեռական բնույթի հայհոյանք։
Որը վիճարկելի է, ես երեկ ասել եմ, որ այն արտահայտությունը, որը վերագրվում է ինձ, հանիրավի վերագրվում է, ես նման արտահայտություն վանկարկելու սովորություն չունեմ փողոցում։ Ինչքան էլ կողքից այդ վանկարկումը լինի, իսկ վանկարկումը հիշում ենք բոլորս եւ YouTube-ով անընդհատ այդ կադրերը գալիս են ուզես թե չուզես։ Ես նման սովորություն չունեմ, բայց ամբողջությամբ կիսում եմ այն բնորոշումը, որը տվել են Սյունիքում, տվել են դատախազության շենքի առաջ հասարակության մի զգալի հատված տվել է, եւ այդ բնորոշումը իմ կարծիքով հայրենիքի հող հանձնողը, այն էլ այն ձևով, ինչ որ հանձնեց այս անձնավորությունը, գլխավոր հողատունը, դավաճանը, այլ բնորոշում չունի։ Եվ սա, վստահեցնում եմ ձեզ, ես նորից եմ ասում, եթե նույնիսկ դատապարտող վճիր կայացնի դատարանը, սա շատ հարմար առիթ է եւ հնչեցնելու բազմիցս այդ բնորոշումը, լրիվ լեգալ, որովհետեւ դրանում ինձ մեղադրում են, ես չեմ չարաշահում, ինչպես դատախազայրեք ասեցին, դատավարական իրավունքը։ Եթե ինձ մեղադրում են ինչ-որ մի բան ասելու մեջ, ես պետք է ասեմ, չէ, ինչու են ինձ մեղադրում, ինչ ասելու մեջ են ինձ մեղադրում։ Շատ բնական է դա։ Ես տարբեր ատյաններում, ինչև եվրոպական դատարան, ես պատրաստ եմ բազմիցս հնչեցնելով այդ բնորոշումը, որը չեմ արել, բայց որի հետ ամբողջությամբ համաձայն եմ, հասնել նրան, որպիսի լինի արդարացնող դատավճիռ, որովհետև դա որևէ անձի եզրահանգման գալու իրավունքն է, սահմանադրական իրավունքն է, որովհետև սա իմ համար, որոշ մարդկանց համար երևի դա հոգեվիճակ է, մանկությունից եկող հոգեվիճակ է, որի դեմ անընդհատ կռվել են ու հիմա, երբ որ լսում են նույն բնորոշումը հասարակության կողմից, հիստերիկայի մեջ ընկած, առանց մտածելու հետևանքների մասին հանձնարարում են քրեական գործ հարուցել։ Նկատի չունենալը, որ քրեական գործը հարուցելուց հետո այդ արտահայտությունը լրիվ դառնում է դատարանային լեքսիկոն եւ լրիվ լեգալ հնչելու է դատարաններում։ Լրիվ լեգալ, որևէ մեկը ինձ չի կարող եւ որևէ մեկին չի կարող ասել, թե ինչես այդ բառերը ասում։ Ասում են, որովհետեւ ինձ ասում են, թե ես այդ բառերը ասել եմ, չեմ ասել, բայց պետք է ասեմ, չէ, ինչու են մեղադրում։ Ուրեմն հասնելու եմ նրան, որ մարդու եզրահանգում կատարելու կամ, եթե կուզեք, իրականությունը արձանագրելու իրավունքը որևէ ձևով խախտված չլինի այս երկրում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Եսեն։ Այսօրվա մեր հյուրն էր հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Բագրատ Եսայանը։ Armdeli-ի եթերում հարցազրույցներ, հաջողություն։